Այս 7-րդ մեջ 3-րդ ծանրագույն հանդիպումն ենք անցկացնում։ Ես չգիտեմ, այնպես երևի բարերով դժվարանամ ասեմ, թե ինչքան ծանր էր մեր համար հանդիպումը ստացվեց, ինչքան դժվար էր, ու պետք է շնորհակալություն հայտնեմ ԿԿ-ին, անկամ մեր ֆուտբոլիստներին, կանգ դրսևորելու համար, ծանր իրավիճակներից կարողանալ դուրս գալու համար, քանի որ հասկանում ենք Կապանում ոչ թե դժվար է խաղալը, այլ հենց այսօրվա թիմի դեմ շատ դժվար է, քանի որ շատ կոմպակտ, շատ հավասարակշռված թիմ ունեն, եւ շնորհակալություն տղաներին, որ կարողացան նույնիսկ 1-0 պարտվելուց հետո կարողացան բեկումսներ խաղի մեջ եւ հաղթել։ Ես ուղղակի ուրախ եմ այդ տղաների համար։ Շնորհակալություն։ Եթե խաղը ցանր խաղ ստացվեց, այդպես է սպասվում, մեր բնականա արժեքը մեծ էր, երկու թիմերը ուզում էին բնական հաղթեին, խաղացինք երկու թիմերին, շնորհավորիր Ալաշկերտին հաղթանակի համար, հիմա ես չեմ ուզում խոսամ մրցավարից, 11 մետրանոց հետ կապված, եթե կար, վրա մենք էլ ունեինք, եթե դե չտվես, դե դու չտար, ամեն դեպքում հետ իմ որոշելիքը չէ։ Տղաները խաղացին, պայքարեցին, մենք ես դաշտում հասկանում էինք, որ պետք է կարծմիջի փոխանցումները դժվարը խաղալը, երկար էինք վելուծ է հակառակորդի խաղը, ամեն ինչ նորմալ էր, գոլը խփեցինք, ըստ այնտեղ մի քիչ տղաները իրանց պրովոկացիայի գնացին, պետք էր հետ անել, հետ էր ինքս զգուշացրել, խաղը կրում ենք ինչա, պետք գոռում են, գնում են, ստես բաներ են անում, հրահարեցին, մի քիչ զգոնությունը կորցրեցին, գոլ ընդունեցինք, որից հետո ես 11 մինուտը, որը չգիտեմ, պետք է նայենք, տեսնենք ինչի այդպես, որտեղ հնարավոր է, ես շատ արագ կատարվեց, ոչ ոք տեսել եմ։ Ամեն դեպքում, այս ֆուտբոլը սենց է դալինում, տղաներին էլ իմ պայքարեցին, շատ աշխատեցին, լավ աշխատեցին, տեսնենք որտեղ ինչ չստացվեց, ինչ արսկա։